Ո՞րն էր ձեր կյանքի ամենամեծ վախը, գուցե փորձությունը, որի ոչ թե պատճառով, այլ շնորհիվ դուք այսօր այնտեղ եք, որտեղ պետք է լինեք, դուք այսօր այն կինն եք, որը պետք է լինեք։ Ես կարծում եմ, մեկ այդպիսի իրավիճակ չի եղել իմ կյանքում, որովհետև շատ տարբեր իրադրությունների միջով եմ անցել եւ դրանք այսպես համապարփակ ձևով դերակատարություն են ունեցել իմ անձի կերտման եւ իմ ինքնակերտման ճանապարհին, հետեւաբար շեշտադրել կամ առանձնացնել մեկ այդպիսի դրվագ չեմ կարող, սակայն շրջադարձային երկու իրավիճակ, ցավալիորեն վատ իրավիճակ, որ ազդեցություն ունեցել են, 99 թվականի հոկտեմբերի 27-ի մեզ հայտնի պարլամենտի դեպքերն են եւ երկրորդը արդեն 20 թվականի 44-օրյա պատերազմը։ Մի ժամանակահատված, երբ ես լինելով խորհրդարանական խմբակցության անդամ, հասկացա եւ գիտակցեցի, որ այս իրավիճակում, երբ իմ պետությունը գտնվում է ծանրագույն շրջանում, երբ երիտասարդներ են զոհվում, իմ ձեռքի տակ եղած մանդատը ոչ մի դերակատարություն չունի։ Ես հասկացա, որ գուցե ավելիին պետք է հասնել այդ մանդատից անդին, որպեսզի կարողանաս առնվազն կանխարգելել, կանխատեսել նման իրավիճակները եւ զերծ պահել քո պետությունը։ Թերևս այս երկու շրջադարձային իրադարձությունները, որ մեր պետության կյանքում տեղ են գտել, խորապես ազդել են նաև իմ վրա։